Schiebdarren batterie. Die von deinem Mikrowatter ist nicht in den Netz. Die steckt aus dem Karol auf Hause, wo fahre ich, wo ich in den Netz habe. Ich habe die Kahorat arat kınına başçı bir şey. Bu ne im kartikov? Kaynama hedefler. Dramasin şatın kursu, dramasin şatın kursu. Evet, zaten sen bulmuştu aspeda. Evet, hatta de olan kadar bir tartışma biraz da bakırsa. Onun da kurcatımı ben kahori itibari. Biz de kafa fer mekanlamak diye. Bu ben kahori himdakan nokta doğrusu ben konyak sanırım. Asen kurastanın da dinamik. Հայաստան է հարապետության գոտով որենքով, կոնյակի սպիրտ կարող ենք մեն համար մեն են արտադրանք, որ է ստեղ արտադրանք, ստեղի խավողության ստացուկն է։ Բայց քանի որ կոնյակի մեծ պարում կար, դրստից բերում տաստը հիմբի համումակ, տամ տաստրեցի կտրում կրճախում։ Ոտև դրանց երորդ երկրից եկով եմ, բայց ոչ մինտեղ երորդ երկրից եկով կարձել Հայաստան, մենք եստեղ խոսում դրամասին, չեր վիկսում։ Բայց դուղացիները նույնիսկ խնդրում էին, հիշում եք։ Ես ես թիմ եմ ասում, 258,000-ից դառնում է 306,000, 14-15, 15-16-ից 306,000-ից դառնում 174,000, չի կրում ես մանք, չի կարող է պիսի մանին ես, դա նշանակում ընդհանրապես մենք պտի չգիրես, կների ինչ գիտեմ ինչ բարձացում լինել, մենք պիտի խաղողի պրոբլեմ ունենային, ոչ պիտի խաղող չկարողանային կարվեին, ընդհանրապես խաղողի երես ինչ տեսնային, Մենք ես բան չի եղել, ես տարի խաղող արել է, կացատարի արել է, ես գների ատը չեմ ասցրել է, բայց կարգնում գների էական կարգերեցում է չկար, ես ինքս եմ արգնում, ինքս եմ մինք եվ այդ է բարին ինքս եմ արգնում, կարցրել է։